Գնացել էր, որ դարձրել լուծեր, խնդիրը լուծեր, բայց չթողը չեն թողում, որ աշխատի Նիկոլ Փաշինյանը Սյունիքում։ Հետի այդ արդեն խնդիր են առաջացնում իրանք արհեստականորեն։ Կապանցի այս տղան Հյուսիսային Պողոտայից այսպես է տեսել Սյունիքը այսօր։ Երիտասարդի անհոգ վերլուծությունը հունից հանում է այս տիկնոջը։ Դա չթողեցին, ապրեն Սյունիքցիները։ Ես ճիշտ եմ ասում, ինչ են ուզում, որ գնաս բաբշի ստեղից ու հասկանա, որ չպետք է Ալիևի հետ բանակցի ու հողերը մեր տա, հերիք չի Ղարաբաղի կեսը տվեց։ Սյունիքն էլ է վտանգված։ Բոլորը զգում են, ով չի զգում, իրեն ազգայի տեղատում, բոլորը զգում են ամեն ինչը։ Ախորժակը ուտելիս է բացվում, հատկապես Թուրքինը, կարծում է այս քաղաքացին, որը լսել է Ալիևին, թե 101 տարի անց ադրբեջանցիները վերադառնում են Զանգեզուր։ Հիմա որ հնարավորությունն ինչի՞ չէ որ։ Որ հնարավորություն տալիս են Թուրքին ինչի՞ չէ որ։ Պարզ է, որ Սյունիքը կամ պետ Միջանսկը, Մեղրի Միջանսկը իրանց համար մեծ նշանակություն ունի։ Ալիևի վերջին սպառնալից հայտարարությունը Հայաստանում ԱՄՆ դեսպանի և Հանրապետության նախագահի այցերը Սյունիք պատահական չեն, ենթադրում է Սյունեցի պատգամավոր Աննա Գրիգորյանը, ըստ նրա ժողովրդի տիկունքում կրկին գաղտնի գործարք է կնքվում։ Փաշինյանի հետ է գնացել նաև ազգային անվտանգության տարարության ղեկավարը, եւ այս ամեն ինչը երբ համադրում ես այն հայտարարության հետ, որ Ալիևն է երեք հնչեցրել, որ արդեն 101 տարի հետո մենք վերջապես կվերադառնանք մեր պատմական հողերը Զանգեզուրը։ Այո, այդտեղ շատ տարօրինակ բազմաթիվ հարցեր կան, բայց նորից իշխանությունը լռում է, պատկան մարմինները որևէ բան չեն ասում, որպեսզի մենք հասկանանք իրականում ինչ է կատարվում։ Երևանում շատերի մոտ կարող է ամբողջական պատկերացում չլինել, հա, թե այդ անվտանգային խնդիրները ասվածը իրենցից ինչ են ներկայացնում։ Նույն այդ ճանապարհին ընկած գյուղերի շուրն ուղի բնակիչների համար, ովքեր իրենց տան պատուհանից են տեսնում ամեն օր ադրբեջանցի զինվորներ, իրենց համար խնդիրը բոլորովին այլ է։ Նրանք ֆիզիկական անվտանգության, իրենց տունը պահելու խնդիր ունեն։ Փորձագետ Հերմինե Մխիթարյանը վերջին 1 տարին Կապանում է ապրել, ասում է տարօրինակ կլիներ, եթե այսօր վարչապետին աղուհացով դիմավորեին Սյունիքում։ Ըստ էության Ադրբեջանը մարսեց այն ինչ արեց Արցախում, եւ հիմա ակնհայտ բացահայտ կերպով խոսում է, որ նույն ճանապարհով պատրաստ է լուծել նաեւ Սյունիքի հարցը, ինչպես իրենք են կոչում Զանգեզուրի Միջանցքի հարցը։ Ալիևը մարսել է, որովհետև ըստ փորձագետի միջազգային հանրությունը Ալիևին տեղը չի դնում, իսկ Հայաստանը առնվազն գլխեղտի պես չի պատասխանում Բաքվի նոր պատերազմ սկսելու սպառնալիքին։ Շուտով կլինի 3 տարի է, այս ամբողջ ընթացքում մենք ականատես ենք լինում մեր իշխանությունների կողմից տարվող ինչ-որ գաղտնի, կուլիսային գործընթացների, և սա առնվազն տալիս է հիմք մտահոգություններ ունենալու, որ կարող է պատահական չլինել այդ այցը և նման հայտարությունները։ Ընդհանուր առմամբ մտահոգությունները, որ Սյունիքի շուրջ գործընթացները այսօր եռում են, դա ակնհայտ է։ Ինչու է գերխեղների թիմը Փիսոյի պես գաղտագողի մտեր Սյունիք, տարակուսած են մեղրեցիները, քաջարանցիները, կապանցիներն ու գորիսեցիները։ Սյունիքից ընտրված պատգամավորը կարծում է, որ մեկ անգամ արդեն մարզում մերժված Փաշինյանին յուրայինները վստահեցրել էին, թե նրան այնտեղ շատ են սիրում։ Եթե այց աշխատանքային էր, ապա ինչու դրա մասին տեղյակ չէին համայնքապետերը։ Ես ենթադրում եմ, որ ընտրություններից առաջ նա ուզում էր ասել, որ տեսեք, ես նաև Սյունիք կարողացա գնալ, ես այնտեղ եմ ընդունվում։ Մինչդեռ ինքը լավ չի երևի գնահատում Սյունեցուն, Սյունեցու արժանապատվությունը, թասիբը, եթե տարբեր տեղեր նրան աղուհացով են դիմավորում, ապա Սյունիքում նրան ցույց են տվել այն վերաբերմունքը, որը նաև ինքը արժանացել է։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։